Հիմնաշատ մարդիկ գնացին հարենացի ու չեն ծրտված գնացին հողեր գնեցին մարդկակի դեմ որ 3 անգամ նույն հողը գնեց այ մարդ 3 անգամ այստեղ քուեթից 3 անգամ հող գնեց ինչ որ ուզում է ձերանոց սարքի Ձերան այդ հողը գսե ցիլինդրում է թե որ 3 անգամ ասում է ինձ սախեցին այդ բանը հողը Գնաց մի հատ, չգիտեմ, Ղարաբաղում ծերսակ, ինչ ես գարի, ֆաբրիկ սարկեց, վերջավորդյու դեսում է, վնասում է, հեման, ուզում է պագի, հետ դեղ մեջի աշխատողները ասում են, ուր ես պագում, արա, բա մենք ինչ պիտի լինենք, հետ թողես վերջացավ, այսինքն գյանքը ցույց տալիս է, որ չի հաջողվում, ինչ որ, դերևս հիմա օրենքները փոխվել են, չգիտեմ, ինչ է հիմա, կարող է, բայց վերջին աշխատ, այստեղ քաղաքացիության գիտակցություն գա վերջին աշխատ, այստեղ մենք եթե սիրիական բանի վրա իջնենք հարաբերությունների մեջ, հիմա երբ որ ժամանակին քաղտում էին հայերը Հալևից, մեր Բաշար Ասադը առաջնորդարան թիմեց առաջնորդին, թե ասում է ինչի հայեր տոնում գնում են, ասում է համբերեցեք մի քիչ, լավ գլինի, ես թեպկերից առաջ էր, ես ձայնագրում է, չէ պան Ստեփան։ Աշխարհում ես այնպես որ հայերը նորմալ վիճակում շատ լավ և մի քիչ էլ իրավունքից մի քիչ էլ անգոմ լավ ապրում են, բաներ չունին, քաղաքական ճնշումներ չունեն և այն և այն։ Հիմա ես նեղ վիճակի մեջ պիտի մտածի ոնց փախի գնա, չգիտեմ։ Այդպես չի կարելի, պատմություն է վերջաբար պիտի ֆիքսվի։ Ռաջան, ես կարծում եմ ոչ թե խոսքը փախնելու մասին է, այլ եթե պատերազմական գործողություններ ունեին, եթե պատերազմական գործողություններ ունեն, իհարկե որտեղ ապրում ես այդ երկրի, որպես երկրի քաղաքացի պիտի պաշտպանես տվյալ երկրի քարտուղարանու ստայլա փոթունը, ցենտ պիտի զինվոր տանք այդ երկրին, բայց այս ավտանը մենք մեկ իշքան պիտի ուրիշին զինվոր տանք, ինչքան Հիմա այդպես է ճակատագիրը, ինչքան այսինքն ինչի պիտի փոխես։ Հրաշ ջան, ցավոքան եմ, դու ինձ տարիքով մեծ ես, բայց ես այս ճակատագիրի հետ անգամ ես էլ համաձայն չեմ։ Էս ինչ ճակատագիրն է, ես իմ ձեռով եմ ուզում ինչ ճակատագիրը, տնօրեն ինչքան կարա։ Ես ունեմ երկու տղա, այդ է իմ ճակատագիրը։ Էս մի ծերունը, հլա իրանք հայերեն խոսում են, մի ծերունը հետո էլ հայերեն չեն խոսալու, սրանով իմ մոտ ամեն ինչ ասված է։ Ու ես այդ զահլա չկա, թե ով իմ համար ինչ կանի, ով իմ անունից էլ ով պետք խոսա, ես իմ իրավունքն է, որ ես իմ համար կանեմ, իմ համար ինչ-որ կարա մեն էլ անեմ։ Ստեփանն ասում էր, եթե մնամ ես վերջի հայը ես աշխարհի վրա, տանակով երկու բջիջ կվեկալեմ, կկպցնեմ, երկրորդը կսարկեմ, ես ինչի պետք է անդադար զինվորտամ ուրիշի երկրին, ես վերջանամ։ Ինչի եմ թաղե, ես ամեն ինչ ինչի եմ թաղ, հույսները դրել ենք ես մի փուչուր Հայաստանի Հանրապետության վրա, ասում ենք ես ամեր հույսն ու հավատը, բա մնացածը, ինչքան ենի մերը չի, են էլ մնացածներ մերը չի դեպքում, տոնախի չևաններ մերը չի դեպքում, Հայաստանի Հանրապետությունն մերը չի դեպքում։ Այսինքն, քո պանով առաջարկը ինչ է այսինքն։ Իմ առաջարկը ես Էն ինչ որ հրա կարելի է հետ բերել, Հրաշ ջան, այդ մեր հայությունն է, մեր համար, մեր հայությունով մի բան անենք, ոչ թե ուրիշի են զինվոր տանք, մեր համար բան չանենք, կոնկրետ առաջարկներ, դե հիմա կան, բաներ կան, գործողություններ կան։ Արամ, դու որտեղ ես ապրում։ Ես ապրում եմ Դենմարկում, Հրաշ ջան, Դանիայում, այո, ապրել եմ Երևանում, Ինչն է քեզ ընդեղ դարել։ 12 միլիոնի, լավ չէ, 12-ին չասեմ, 90-ականներին ինչ որ մնացածին նենց էլ ինձ, Հրաշ ջան։ Հիմա գիտես ինչն է պարադոքսը, որ այսինքն հայրենիք ազատ անկախ եղավ, վերջում ժողովուրդը այնպիսի պայմաններում թողեց գնաց։ Իսկ ով ասեց, որ հայերենի կազատ անկախ եղա։ Ես համաձայն չէ, որ հայերենի կազատ անկախ եղա։ Ես ասում եմ միշտ, որ ես ասում եմ միշտ, որ նախ հայկական պետություն չի սա,
որովհետև ոչ մի հայկական, ոչ մի հայոց իղցեր իրականացող երկիր չի, այնտեղ էլ ուրիշ պրոբլեմ է։ Այնտեղ շատ խորան, եթե խորանաց, այդպես, այսինքն գանկնում ես մտածել դալիս, եթե ինչ պիտի անես, ելքը որն է։ Երկը մի քիչ ավելի ազատ մտածելն է, երկը ստերկությունից դուրս գալն է։ Ստեփան Կիդեմիդյանը ինչքան կարող է, այնքան անում է։ Բայց հետաքրքիր է, մի ուզում ունեմ քեզ հաշտալ, էլ Բեբելյան ջան։ Դու մենտալիտետը բացրելով դրամարտես, Բաշար ինչ ասում։ Թարգմանություն կա, որ էլ անանցին թարգմանում էր։ Բաշար ինչա թարգմանում։ Դե ասեցի մեն, հիմա նայեք, բշարը կնշանակե ավետում, բշար կնշանակե ավետ։ Ավետ։ Բշարը ավետեց։ Ավետեց։ Բայց են մեջ ռազմիկը ընդհանրապես նրի ուրիշ բան թարգմանեց։ Այսինքն ես լսեցի ես այդ թարգմանությունը, բանը դիտեցի, ինչ երիզը է ասում, դեսա երիզը ինչ այդ ինտերվյուն լսեցի, չէ, ինդե իրենք լիբանանցիները արաբերենի մեջ գա, հիմա նոր սերունդը շատ ուժեղ է, լավ արաբեր են գիտեն, բայց երևի չգիտեմ ինքը ինչքանով ապրել Լիբանանի մեջ, հիմա մի քիչ դժվար է արաբերեն լեզուն, եթե մարդ լավ իդիր աբեդե, հասկանում ես, նրանք դպրոցներում նույնիսկ դգար է իրենց մոտ արաբերենը, ավելի ֆրանսերեն և անգլերենի ուժ են տալիս։ Արեմության Հայաստանի այդ նախագահին, ինչ կարևոր մի մամիատ Հայաստան ես իրան, եթե նարավոր լինի Իրանը հաց կտա, եթե կոնսեի ես կարևոր տվյալ եմ ասում, հիմա արեմ Թուրքիայում ապրումը փաստացի տվյալներով ես քեզ ասեմ, 7 միլիոն հայեր, ես ինձ ինչ չեմ անում, 7 միլիոն հայ, որոնք փոխել են իրանցը, կեսը դարձերն ալևի, կեսը քուրդ, կեսը թուրք, 70,000 զազա, ես եսի քերդյան տվյալներ եմ ասում, ստուբայ զահությանը, դեսայերիս դիտեցի ինչ էր, թաքնված հայեր, այդպիսի մի հատ երիս կար ինչ որուսը, բարձ է երևի, ռիալ տվյալներ եմ ասում, Արևմտյան Հայաստանի կառավարությունը դրանց մեջ պետք է արտնացի իրանց արմատները, իրանց հայությունը, իրանց բանը, 7 միլիոն հայ, Արևմտյան Հայաստանը հայերը դրանցով մի քիչ խորը զբաղվում շատ լավ կլինի։ Ես առաջին պլանը ներեցեք, ես առաջին պլանը, ուրեմ առաջին նախ պետք է ունենանք ուժեղ հայրենիք, ուժեղ պետականություն, ուրեմ պետք է Հայաստանի մեջ նախ ստեղծվի իսկական հայկական պետություն, այնտեղ երբ որ ամեն ինչ զորանա, ուժեղանա, ամեն ինչ կլուծվի, իսկ եթե այդ տեղը չլուծվեց այդ հարցը, ոչ մի հայկական հարց չի լուծվի։ Ընկարևորը այդ գիզագետը Հայաստանն է, եվ որ ընդեղ գլա հայոց պետություն, այդ հարուստություն լինի հայ ժողովրդի հարուստությունը, բոլորի դնդեցական վիճակը լավանա, ժողովուրդը ներքրավի և որպես իքան Հայաստան, շնորհքով նորմալ հայկական պետականություն նախ պետք է ստեղծվի, եթե չի կա այդ բան, ոչ մի բան չի լուծվի, իմ կարծիքս այս է, հիմքը պետք է տրիվ այնտեղ, այնպես որ Ստեփան Կիդեմիդյանը պետք է ժողովրդին ոտքի հանի, իր բոլոր լուսաշխարով, բոլորի գիտակցությունը ընթացքը օքե է, դեռ ավելի պետք է ուժեղանա, որպես երբ ժողովրդի գիտակցությունը փաստա, գիտեմ ինչպես պետք է ոտքի գանքնի, վերագանքնի, այդ գուսակցությունները, որ բերել են բոլոր ուղեղները քրավել են, մոսկորներ են գցում, գուսակցականներ են դարձնում, չգիտեմ ինչեր են անում, փաստորեն երդասարության միտքը քրավում են, այդպես էլ ինչպես որ ասում է, որ հավաքան մի սերունդ էլ, որ այդպես գնա, էլ հաջորդ ով է, ենպես որ այդեղ պետք է ժորանա ժողովրդի գիտակցությունը, ինֆորմացիան պետք է ժորանա հիմար, բանի Ստեփան Կիդեմիդյան ալիքը շատ շնորհալի գործ է, պես ավելի պետք է ժորանա և ուղված պետք է լինի, ես է, ենդվը պետությունը ստեղծելու մասին է շնորհքով,
իմ գածը գսայդ է, այդեղ եվ որ զորանա, ոտք ինչ-որ հենարան, հենարան վետ կդինի, այդ պոլոր մեր ասկային ծրակրերը իրագանացնելու ուղությամ։ Եթե դա չիրինի, այնպես գործված ժողով ուրտենք մենք պաստորը։ Ինչ է գարցիքնի, չէ մեր։ Ձեր գարցիքով, բայց ինչու եք ասում, ընդեղ պտի սկսում, ինչ կառավարությունը, այգական չէ քո գարցիքով։ Չէ, որ այգական չէ, ինչ է։ Անունով հայկական է։ Այսինքն, այսինքն, նախ և առաջ պետք է, որ այդտեղ ուրեմն գործադեղեր բացվին, այդ բոլոր հարստությունները ընթերքից, որ դուրս եկել է, մի քանի հոգի ցերքը մնացել է, և այդ կապիտալները գուտակվում, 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 և երկրից դուրս է գնում, գնում են դուրսերը բիզնեսներն անում. Այդ ուրեմն պետք է ստեղծվի ֆաբրիկներ, այդ հումքի վրա ահագին կարելի արդատությունները ստեղծել, մարդիկ աշխատին և ընդեղ գայուն գյակ մբայելեն։ Այդ ամբողջը, չգիտեմ քանի միլիարդ է դարեկան ինչ կան, քանի հարստություն են դարեկան ինչ է, 12 միլիարդ էին ասում, չգիտեմ նորեն, Լուիս Աշխարից եմ լսել այդ բանը, բա ուր է գնում է, 4 միլիարդ մարդ ունի, 12 միլիարդ եկամուտ ունի, ուր է մնացած, ուր է գնում։ Չգիտեմ Prime Minister-ը գործակները անում, այդ ինչ էր բանի ֆաբրիկը, ռաբրի ֆաբրիկը, ընդեղից միլիոններ են գործում, ես ինչ այմը, ես ինչ այմը, ես եղավ հայկական պետություն, հայ ժողովրդի մասին մտածող պետություն, չգիտեմ ինչ պետություն, մասխարապ պետություն։ Հրեա ջան, մեծ երկար, հիմա ինչ որտեղ դուք ես մի քիչ հակասում ես, որտեղ ասում ես պետությունը պիտի սենց լինի, պիտի պետությունը նենց լինի, որ մենք բոլորս կարողանանք սենց ապրենք, որ նենց կարողանանք ապրենք։ Հիմա, դու ինչ չես էլ հավատում, որ մեր Հայաստանի Հանրապետությունը երբևիցե այս պայմաններով ոտի կտանի։ Բայց այս պայմաններով, եթե ոտի չկանես, բալա մենք ինչ ենք անելու։ Ասում եմ, չէ, գործված ենք։ Այս դրա է համաձայն չեմ։ Դրա համար Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, որ դու մի քիչ առաջ ասեցիր, ես ինչ են անում, ինչ չեն անում, այս մարդիկ էլ փորձում են, ես էլ իրանց հետ եմ իմիջայլոց ասեմ, աշխատում լրատվական ծառայությունը, սենց ասեմ, հետի արդեն բան եմ ասում էլ, որ ինչ եմ անում, ինչ եմ անում։ Այսինքն Հայկ ջան, Արամ ջան, այսինքն ինչ է այդ քայլերը, չեմ հասկանում ես, այսինքն Արևմտյան Հայաստանը, այո, շատ բարի, ասեմ, շատ բարի, այս խոսակցությունը առաջի անգամ չի համել, քանի որ Ստեփան Քերիմեջյանը ձայնագրում է, երևի առիթը լինի մի անգամ էլ ես փորձեմ իմ ձևով բացատրություն տամ, թե ինչ է կատարվում։ Ես երևի ամենասկեպտիկ, այսինքն ամենավատատես անձնավորություններից մեկն է, Ստեփանը շատ լավ գիտի, Պապինը շատ լավ գիտի այդ մասին, մենք խոսել ենք այդ մասին, բայց հետո ժամանակի ընթացքում համոզում ես քայլերի տրամաբանության մեջ, ուզում ես, որ ես ամեն ինչը ճիշտ է գնում, ամբողջ նպատակը Արևմտյան Հայաստանի փաթեթը քաղաքականից, ավանտյուրային դաշտից տանել իրավական դաշտ, հաջորդ հարցը պիտի լինի ըստ էության, այդ որ դատարանը պիտի այս գործը բանա, միջազգային դատարանը պիտի բանա, այն դատարանը ինչ որ կա, իրանք իրանց գրած օրենքներին դեմ չեն գնալու, կփորձեն շրջանցել, փակել, բայց չեն կարա դեմ գնալ, որտեղ ստորագրել են, հարկածխտեր կան, Սևրի դաշնագիր կա, այնտեղ 15 թվականի մայիսի 24 կա, որ զգուշացել են 3 խոշոր պետությունները, որ տեղի է ունենալու երկրորդ ցեղասպանություն, չեն կարա սրանից հրաժարվել, այս ավանտյուրան Սարկոզի դրանցից մեկն էր, որով փորձում է փակի 2001-ի իրանց մշակած օրինագիծը, այս բոլորը մեկը մեկին կոզմի շանելու համար է, բայց չի ստացվելու։ Ես մի հարց քեզ տամ, կներես իհարկե, դու աշխարհում գտնում ես մի հատ այդպես ազնիվ դատարան, որ այս ցեղասպանության հարցը կարող է լուծել, երկավիճակում աշխարհի քաղաքական խաղերը տեսնելով դու տեսնում ես նման դատարան։ Չէ, չեմ տեսնում, Պապին ջան, բայց հնարավորություն եմ տեսնում, որ կարելի է այս պատը ճղել ու դուրս գալ, հնարավոր է, իրանք իրանց թալակը պետք է ընկնեն, ուրիշ ձև չկա, էդի ինչի, որ մենք ենք շատ խելոք կամ շատ ուժեղ,
իմ ասացի իմ ասնենա, որ իրանք իրանց ոտով իրանց սարկած թալակ են ընգնելու, ու մենք պտի լինենք այստեղ արդեն հնարավորինս խելոքու, գոնե մեր խելք օգտագործենք էլի, ինչքան կարանք, փող չունենք հասկացանք ախպեր, բանակ չունենք էդ էլ հասկացանք միջազգային, հրեաների նման էլ ուժու հարակյատ չունենք, ոչ բան չունենք, բայց ու խելք ունենք, ընդհանրապես պտի միասին լինենք, այսքան բան. Միատ լավ խորպերենք, լավ իմանակ հասնենք միջև քոքը ու տենակ ինչ է կատարվում։ Նոր այդ մարդուն ասենք, գիտես ինձ սխալ գործ ես անում։ Սխալ չի անում, ճիշտ անում, Արմենակը շատ ճիշտ գործ է անում։ Պապին ջան, դու ճանաչում ես Արմենակին։ Շատ լավ ճանաչում եմ իրան։ Դե, հարկավոր է իր հետ խոսալ, հարցեր ունես իրան պետք տալ։ Բայց ես ինչ եմ, եթե ռազմիկը ներգրավեց, դե ուզում անդեղ հայերին, Սիրիա հայերին տանին դեղ, չգիտեմ ինչեր, ես վիճակով այդ իսկ ռազմիկը ոնց ներգայացեց, ռազմիկը իշխանով է, ռազմիկը փորձեց առաջին անգամ հաղորդում անի, ստացվեց, այնքան ինչքան ստացվեց, բայց ինֆորմացիան հո 100% անոր չի, չէ, դրա համար Արամ ջան, ինչ ես ասում, բայց ինֆորմացիան որպես դու ճշտես, դու պետք ճշտես այդ ինֆորմացիան։ Ես ճշտել եմ, պապին ջան, այդ ինֆորմացիան ճշտված է, դա ընդհանրապես առաջարկություն էր, որ հիմնականում հիմնված էր բնիկ ժողովուրդների վրա, եթե դրանից աջ ու ձախ գնացիր, կրակելու են ոտին, եթե ասեցիր մենակ հայերին, կրակելու են ոտին, եթե բնիկ ժողովուրդները ասում, այդ օրենքը իրանք ունեն, չեն կարող ոչ մի բան անել, այդեգոն կապույտ բերետավորները գնալու են պաշտպանել, որտեղ գնդեր կան ասորիներ, ալևիտներ, հազարումի ժողովուրդ, խոսքը դրա մասին էր, ոչ թե մենակ հայերին, որ բացեք ճամփեն, հայեր գնացեք Արևմտյան Հայաստան, գնան դե ինչ անեն այդ մարդիկ, խոսքը բնիկ ժողովուրդների մասին է, ես էլ ես այն մասին խոսք եմ առաջարկում, Արամ ջան, մի քանի անգամ ասել եմ Արևելյան Հայաստանը վարինք, ցանինք ախպեր ջան, հիմա էլ գնում ենք Արևմտյան Հայաստան, ինչ կասես ես գաղափարի շուրջը, ոչ մի բան էլ ոչ վարին, ոչ էլ ցանին, դու համարում ես Արևելյան Հայաստանը վարած ցանած պապին, տես հրաչը ասում է, եթե սենց լինի, եթե ընենց լինի, չէ, ամեն ինչ լավ կլինի, իսկ ես վստահ եմ, որ ոչ ոք չի թողելու, որ լավ լինի, ոչ մեկ չի թողելու, որ իրան Արևելյան Հայաստանը, մեր Հայաստանի Հանրապետությունը լավ լինի, ու դրանով էլ հենց մեր քաղաքը հենց ընդեղա, մեր քաղաքը հենց այդտեղ է, այս դիկտատոր հողը թողել են մեզ, որ հույսներս այդ հողի վրա կապենք, ու այլ ոչ մի բանի մասին չմտածենք, ռեկորդ կանեվը մրոտելով էլ այս, Ստեփան Կիրենիկյան, դուք լռում եք, երկար եք լռում, ձեր թանկագին կարծիքը խնդրեմ, դուք ասեք, ես լսեմ ձեզ, ռազմիկը եկավ, ռազմիկը ժամանեց, տեսնենք ինչ է ասում ռազմիկը, բարև ձեզ արգելներ, ներողություն, ինչի մասին եմ յուտը, յուտը բանի մասին եմ, այն Արևմտյան Հայաստանի նախագահ հետ հանդիպում ունեցած ես, ինտերվյու ուղղած ես և այլն, այո, և Սուրյակալ հայերուն ուզում եք Թուրքիա փոխադրել, ինչու հոգնակի խոսիք ուզում եք, ես նախ հաղորդավարն եմ, այսինքն այդ մտլոլորդի, այսինքն այդ ինտերվյույի մտլոլորդ եմ ես պանանում, այո, այսպիսի նյութ կա, ինչու չեք ուզեր Բարոն Արմենագին հետ խոսիլ, զրուցել, հրավիրել և այդ մասին մի քիչ ավելի խորքը մտնեք և եթե հարցեր ունիք անշուշտ ներգայացնեք, ինչպես այսինքն խոսենք, ինչպես կոմիդի ստեղծը այդ ներկայացնում է, այդ խոսակցության պատասխանները տալիս է ինքը Հրաչ Բերբերյանին, ռազմիկ, ինքը լրիվ և ավելի տեղյակ է, որովհետև Արամի հայերեն ավելի հասկանալի է, քան թե արմենակինը արևելյան խոսակցության մեջ,
դրամար այդ խոսակցությունը, որ ծնվեց եւ առաջ քաշվեց, հիմա քո մասին էլ խոսեցին, դրամար հրավիրեցին քեզ դու էլ մասնակցել։ Շնորհակալեմ հրավիրելուն։ Ես ներկա չէի, Արամ ինչ ասեց, բայց եթե կոնկրետ ասանք մի երկու խոսքով ամփոփված կնան է բացառություններ տալ, մենք էլ դնանք մտիկներ չնե, եթե չէ վիդեոն հետո կդիտեմ հաղորդումը լույս աշխարհին։ Դու Ռազմի ջան, դու քո կողմից առաջին հաղորդումներ, քո հետ կապված խնդիր չկա, ուղղակի այստեղ մեկնաբանելու խնդիր չկա։ Լեզվի ճիշտ ինֆորմացիան տալու հարց կար, որը մի քիչ ուրիշ ուղղությամբ գնաց։ Հարցը իրականում ոչ թե ճամփեքը բացածած իր հայերենը, որ ասում են գնացեք այնտեղ, ասենք Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդն ասում է գնացեք Սիրիա, դրա մեջ որոշակի իմաստ էլ կա, բայց այդպես չի ասվում իրականում։ Խոսքը բնիկ ժողովրդների մասին է, որ որպես բնիկ ժողովուրդ տեղ տվեք, այդ մարդիկը տեղ ապրել են, եթե տեղ կտակ, եթե չէ, հակառակ դեպքում Սիրիա հայերին իմաստ չունի քսել մսաղացի առաջ, եթե պատերազմ լինի, որովհետև մենք այդքան շատ շոխություն մեզ չեն կարա թույլ տալ։ Այսինքն հայություն, խոսքը Սիրիա հայության համար չի։ Խոսքը Մակին մասին է, չէ՞, որ դեղ դա, որ դեղ դա։ Մակին ինչ, մակը ստեղ կապ չունի։ Խոսքը գնաց նաև այն մասին, որ Արմենակ Աբրահամյանը նամակ է գրել Աբդուլա Գյուլին, բայց հիմնականում բնիկ ժողովրդների մասին, այլ ոչ հայերին թույլ որ մտնեն Արևմտյան Հայաստանը, բնիկ ժողովրդների մասին է խոսքը եղել, այստեղ մեծ տարբերություն կա։ Օ, հիմա Արամ ջան, մի հարցել ես դու, ինչի հայերը բնիկ ժողովուրդ չեն։ Խոսքը դրա մասին է, նայ, Պապին ջան, եթե մենակ ասում ես հայերին, հայերը պիտի գան, այդ դեպքում այստեղ մի քիչ ուրիշ հոտ է գալիս, ճիշտ է։ Այսինքն միանգամից ասա Ստեփանի անտենաները բարձրացնում ես, ասում ես մենք ստեղ ենք, իսկ եթե որ ասում ես բնիկ ժողովուրդ, այնտեղ ալերիտներն են, այնտեղ ասորիներն են, այնտեղ հայերն են, այնտեղ զազաներն են, որոնց թվում հայերն են էլի։ Այո, այսինքն մենակ հայերին գոցան կարեք տեսեք ինչ կգա ձեր գլխում։ Այսինքն երբ որ այդ ժողովուրդը, երբ որ պատերազմ լինի, ովքեր դաշտականներ, եթե չեն ուզում գնան Եվրոպաներում ձուլվեն, չեն ուզում գնան Ռուսաստաններում ապրեն, գարտի գնում են իրաց տուն, սկզբունքորեն Արևմտյան Հայաստանը մեր տունն է, չէ՞։ Հայոց բնակավայրն է։ Արամ ջան, ես մի ուրիշ հարց ասամ ես, հիմա ես մի ինչ որ ես պան աջակադակրական ես պիսի մի հարց է, որ պետք է այսպիսի ցիրկավորում պետք է լինի, ինչ որ համացանեցված, ինչ որ բոլոր բաների կողմից, հայկական բաներ ներկայացող, ընդհուպ մինչև Հայաստանի կառավարությունը, ինչ կարծիքի է ասպանին ասկեցվածքին Արևմտյան Հայաստանի նկատմամբ։ Արմենակը ոսե, գուցե կանչեմ, կարծեմ քիզին վրա մտավ։ Շարունակենք, ուզեք շարունակենք այսպես, չթե հրավիրենք Արմենագինը, պարոն Արմենագին, ինչպես գնա դես Արամ, չգիտեմ մի չեկա Ստեփանը որոշում, դոներես պարոն Ստեփան, հարցը սա դեմ նախապես հայտնեք, որ ռեկորդ է գնում հիմա միանգամից, որ տեղյակ լինի գա, ասա հարցն արծացվում, ռեկորդ է գնում, կմասնակցեք, եթե կմասնակցեք, կանչի։ Արամնել ասկզբունքորեն գծի մեջ, Արամնել ավելի մանրամասն տեղեկություն կարողա դես իրանց տեղյակ մայ կարամին էլ կանչա, երկու միակ ինչ կան հարց կա կարելի է տալ, ես ես կուզեի Արամն էլ մասնակցել։ Արամին էլ ողջույն արգելի Արմենակ, ռեկորդ է գնում խոսակցության մեջ, բավականին ժամանակ ունենք, հարցեր են արձարծվում, որոնք որ առաջացել են Ռազմիկ Մինասյանի հետ ձեր հաղորդման ժամանակ, Հրաչ Բելբելյանը Սիրիա հայ է, և այդ խոսակցությունների ժամանակ քննարկում ա գնում։
խնդրեմ հրաչ կարող ես նորից Արմենակ Աբրամյանին հարցնել դե ինչ գործ ունեն Արմենակ բարոն Արմենակ ես որովհետև նախ արփարիրգում առաջին անգամն է նախ ձեր մասին լսում եմ եւ ինչ որ լեսանիթի ընթացքին հարց էր գնում Սիրիա հայրու մասին ինչ որ Թուրքիա դեղափոխելու մասին այդպեսի իրականություն կա թե չկա նայեցեք մենք դիմեցինք բարոն նախագահ Աբդուլա Գյուլին որպեսի ընդունի մեր Սուրիայի բնիկ ժողովուրդների ես կբացատրեմ ձերի ինչպես ներկայացնեցի խնդիրը առաջ որպեսի ընդունեն Թուրքիայի տարածքի վրա ան բնիկ ժողովուրդները պիտի որ կարողանան դժվել պատերազմից իրենց կյանքը բերելու և անշուշտ ընդունեն որպես համապատասխան իրավունքներին որպես պախիստականներ ատ իմում է սա ատ նամակը ազգային Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի կողմեն դիմումն է եւ կարեւոր դիմումն է համապատասխան ընդհանուր վիճակին հետ որովհետեւ չի կարող պատահի այսօր այդ դիմումից հետո որ մենք որպես բնիկ ժողովուրդ այդ դարարտից այդ շրջաններից մենք պաշտոնապես չդիմեցինք Թուրքիայի նախագահի անշուշտ առանց պատկերացնելով որ ոյևեցևո պատասխան ուղղակի պիտի ստանանք որովհետև լավ գիտեք որ մինչև հիմա գույմա Թուրքիան չի ճանաչի Արևմտյան Հայաստանը հիմա իսկական դեսքը ադանգ է եւ այստեղ շատ կարեւոր շարժում մնե մեր կարծիքով որովհետև եթե լրատվությունը կարտացրեք մոտ 3 կամ 4 օրից հետո Հայաստանի Հանրապետության եկավ հայտարարությունը որ անոնք պատրաստ են ընդունելու ոչ մինակ Սուրիայի հայությունը նույնիսկ ան պախիստականներ որ իրենց կյանքը կուզեն փրկել քիչ բան չէ ասեմ ձեզ չի աշված որ այսօր ուրիշ պետությունները շատ կարևորություն են տալիս այդ շարժումից նույնիսկ մոդիկացնելու դարպերցևով որպեսի գաբերը աստադենք գխոսի մայստե օրինակ եւ Իրաքի Քուրդիստանի մասին եւ ուրիշ շրջանային պետություններին ուզեմ ասեմ որ անշուշտ եթե ամիջապես առաջին անգամ գկարտաս կամ գլսես որ ադանգը դիմում մեկա Թուրքիայի նախագահի վրա գրնած սարմանալ ես պամըչունի մսել ու որովհետև որպես հայ անշուշտ բավական զարմանալի է բայց պիտի աշխի առնեք ընտանուր վիճակին պիտի աշխի առնեք որ բնիկ ժողովուրդները եւ մասնավորապես Սուրիայի հայությունը պիտի աշխի առնենք ինչ կապ ունեն այդ պատերազմի հետ եւ պիտի աշխի առնենք եթե իսկապես այդ պատերազմը մեր պատերազմն է կամ ուրիշին պատերազմն է եթե մենք չմտածենք
մեր ժողովրդի կյանքը փրկելու համար բա ով պիտի մտածի Շնորհակալություն Երկրորդ հարց Ինչի հիման վրա որութի մումին վրա ցուկ Սիրիահայ քաղուցի անունին գխոսիկ եւ թիմում գկրեք Թուրքիայի նախագահին Ո՞վ է ցես հանցարարած այդ կորզը Ո՞վ կարող է ապացուցել ինչ որ գսեք կարող եք ապացուցել ինձ Ինչը ես հարց կտամ գործես Ինչ որ չէ բայց ինչ որ դու նոր ներգրավեցի կարող եք ապացուցել կամ չէ Չեմ հասկանում երևի ինձ չեք հասկանում դուք չեք հասկանում կամ ես չեմ հասկանում կամ դուք չեք հասկանում Ասմա դու կարող եք ապացուցել որ մենք Տուրիայի Այոչյան անունով գխոսենք Գայնեք ես բարձեմ ինչից սկսվեց նախաձեռնող քայլը կարող է ինչ որ հրաչ Բերբերյան ասման նախաձեռնությունը ինչից սկսվեց չէ որ ասենք Սիրիայի Բարոն Բերբերյանը չի ցույցաբերել Բարոն Բերբերյանը քիչ մը սխալվեցավ իրեն ինչպես ինքը ներգրավեց խնդիրը որովհետև ոչ մենք ոչ մեկ անգամ մենք Սուրիայի հայության անունով մենք չի հայտարարեցին կամ չի կոչեցին Թուրքիայի նախագահի մենք կոչեցին Հարեմեդյան Հայաստանի հայերի կամ Հարեմեդյան Հայաստանի ազգային խորհրդի անունով մեկ եւ մենք չենք խոսիր ուրիշի անունով մենք խոսում ենք նույնիսկ պաշտոնական դիմումին մեջ ոչ մեկ անգամ նշված չէ հայերի Սուրիա հայերի մասին որովհետեւ մենք չենք դարբերվել այստեղ ամիջավես Սուրիա հայերը կամ ուրիշ բնիկ ժողովուրդները ես սեր բացահայտության հիման վրա հարցը դվի դուք սկիզբը եւ որ հարցը դվին Սուրիա հայերի մասին ես չի խոսեցա Սուրիայի հայերի մասին ես խոսեցա բնիկ ժողովուրդների մասին այնպես էր հայերն են չէ բնիկ Պարոն Աբրամյան, ինչպես Սիրիայի հայերն էլ են բնիկ Արևմտյան Հայաստանից Չէ, բան Բաբինջան, հարցը այստեղ քաղաքական բան ունի, միտում ունի, այսինքն մենք Սիրիայի պատերազմի ընթացքին օրինակ մեր անունից Սիրիահայերի անունից օրինակ թիմում գնա Թուրքիո նախագահին եւ Թուրքիան այսօր իր գեցվածքով հայտնի է Սուրիո թեփքերու արումով ինչպիսի գեցվածք ունի բացասական գեցվածք ունի եւ մենք մեր արունից երթանք Թուրքիային ծիմենք որ դեղ փանա որ մենք ինչ որ եթե հանկարծ փախստականներու վերածենք գնանք Թուրքիա որովհետեւ Թուրքիանը դեղ փացի որ մենք գնանք դեպի այնտեղ այսեղ ուրիշ նորություն է ձեր նրբությունները մեր նրբությունները չեն բարոն Բերբերյանը որովհետև մինչև հիմա գույմա մենք չենք խոսիր ուղղակի Սուրիա հայերի մասին դες խոսիր ազգային խորհրդի մասին այդ կապված Okay այդ արումով ես հանգստացա եթե մեր անունից չեք խոսում չէ մեկ վարդան եթե գուզեին խոսել նույնիսկ եթե գուզեին խոսիր Սուրիա հայության մասին ես ոյե քնքիր չեմ տեսնալ ճիշտ ասած որովհետև մեր մեջ նալ ունինք Սուրիա հայերը որ գաշխադին ազգային խորհրդի մեջ եւ ոյեբե խնդիր չեմ տեսնալ աստեղ ես չեմ գիտեր եթե դու կարծացել եք դիմումը ճիշտ ասած չեմ կարծացել ափսոս եթե կարծացել եք դեսնակ որ ամիջավես մենք գներգացնենք խնդիրը որպես Հարեմեդյան Հայաստանի ազգային խորհուրդը աստեղ ինչ կնշանակե կնշանակե որ իմ կարծիքով երբեք Թուրքիայի ռեգավալության գոմեն մենք ոչ մի պատասխան չի պիտի ստանանք բայց ադ ոչ պատասխանը իրեն ադալ պատասխանն է մեզի համար շատ լուրջ պատասխանն է որովհետև արդեն իրավական դաշտի վրա բավական մեզի ընդառություն գուտա հիմա եթե քիչ մը գսպաղվի դու ընդառավես ռազմական խնդիրներով կարող եք ինձ հասկանալ եթե չէ շատ դժվար դիտելնա
Չէ, նորությունը գիտեք ինչ է, գիտեք ինչ հարցը, դուք կարողացաք ինձ հարց, նախ ասում եք ձեր խորհրդի մեջ ինչ-որ սիրիայեր կան, այդ սիրիայերը Ֆրանսիա պնակ են, ոչ թե Սուրիայի մեջ են պնակվում. Ով գիտե, ով գիտե, ուր կպնակեն մարդիկները, ինչ կնեն, ես աստեղ ոյև իրավունք չունիմ, իրենց մասին ադան դեղեք ասնեմ, ուր կպնակին կամ ինչպես կպնակին. Yardım etmek lazım. Adnur Putin'e kahkakan çek karuhanım hem pırnelini seyredeyim. Kamiyeşem karuhanım pasadırel. Menk şadu şuna karuhun zer pasadırken ama es menk yeri haçen ki Adnur Putin'e şudvaniz kiden. Meşat pari. Հիմա բարձ եղավ, բոլորիս, որ այդ թիմումը ինչ-որ Սուրիա հայերի անունով չէ գրված, դուք ընդհանուր գրածեք, ինչ-որ հայկական, ինչ-որ բանը ստացել, դարաձ է ստացել. Հրաչ, ես թող դուք ասեմ, Աբրիկ, եթե դեսնակ ինչքան օգուտ որովհետև ինձ հրամ է արամը դանե մարկից, որս մաչիեմ լռել, չէ։ Հա։ Հիմա տեսեք, ես խփում եմ, որ դուք դիճում եք։ Միայն ապագան ցույց կտա, թե ով է ճիշտ։ Չենք վիճում, Ստեփան ջան, չենք վիճում, խոսում ենք, չենք վիճում։ Վիճում եք արդեն, եթե չէ։ Լուսաբանում ենք, լուսաբանում ենք։ Ես գրացումը որ չի մտել լուսաբանվի, վերջում պատրդը մտելի։ Ուրեմն եղավ, Արմենը Աբրահամյանը ճիշտ կլինի, եթե Թուրքիան ուղերը հանցնի, Եվրոպան ճնշի, ցեղասպանությունը ճանաչվի, եւ Արմենակ Աբրահամյանին բոլորը կասեն նա պատմության մեջ հերատես կերպով Սիրիայից եւ մնացած երկրներից բնիկ հայերին, արևմտահայերին ժամանակին տեղավորեց արևմտյան Հայաստանում, և այդ հարցը լուծվեց իօգուտ մեզ, այսպես կգնա դի պատմությունը։ Եթե հանկարծ հակառակը ստացվի, Թուրքիան ու Սիրիան պատերազմի մեջ մտնեն, և բնիկ ժողովուրդների հարցը Թուրքիան վերջնականապես լուծի 100 տարվա մեջ, հասցնի իր կետին, ալևիով, մալևիով, քուրդով, այով և այլն, այդ ժամանակ պատմությունը կասի, որ Արմենակ Աբրահամյանը սխալ էր, Հրաչ Բերբերյանը այս հաղորդումը, որ լսեն, կասեն, ժամանակին զգուշացնում էր այդ մասին, ասում էր, որ մինչև քո գալը Արմենակ ինքը ասում էր, մենք այնտեղ ենք ծնվել, մեծացել, մենք պարտավոր ենք սիրիական պետության նեղ օրերին պետականությունը պաշտպանել, ոչ թե դառնալ գաղթական ու փրկել մեր կաշին, այսպիսի բարոյականություն էր առաջ քաշում։ Մենք էլ կարող ենք ասել, որ այ մարդ գլուխը ճարը տես, հիմա դու այդ ժողովուրդը չես որը տես բաների հետևից ընգնես, չես տեսնում, որ վերջանում ենք փախի երկրից ամենավերջի պահին, երբ որ տեսնում ես երկիրը կործանվում է։ Այս ճշմարտությունը երկու կողմի վրա էլ հայտնի կդառնա միակ ապագայում, թե ինչպես կընթանա պատմությունը։ Օրինակ, ամենալավ բանը մի քայլ անցյալ գնալ, և հետո ներկայում կգնահատես, թե ինչ եղավ։ Նայեք, տեսեք, երբ որ Գերմանիան հարձակվեց Սովետմիության վրա, գերմանական, ռուսական պրոպագանդիստները ասում էին մնացած ժողովուրդներին, դուք ինչու պիտի կռվեք գերմանացիների դեմ, դուք իրավունք չունեք կռվելու, առանց այն էլ ստալինյան տերոր, բոլշևիկների տերոր, բռնի համակցություն Սովետմիության մեջ, գերմանացիները գալիս են մեզ ազատելու։ Ստալինը այս խոսակցության վրա, ամբողջ ղրիմը տեղահանեց,
որը հետագայում պետք կոչվեին թաթարներ։ Չէ, մեկ վարգան։ Գերմանացիներին։ Մեկ վարգան գներես, քեզ չի վերաբերում։ Որովհետև վերջ վերջացնը գրվողը պիտի գրվե։ Բայց երեխաները, գիները, ընտանիքները ուրիշ խնդիր մնա այստեղ։ Լրիվ կխառնվեք ընտանուր վիճակը։ Եթե ածևով կներգրավեք այսօրվան Սուրյայի խնդիրը, չէ, այլուր պետք չունիմ ես սպասել, ինչ պիտի պատահի վաղոն, միսոր, երևա, որ լրիվ կսխալվեք, որովհետև գրվողը ինքը մի պիտի գրվեք։ Ինչպես որ կա։ Պատմություն չէ, այսօրվան խնդիրը, հիմա պարոն Բերբերյանը ուր կբնակի։ Ինքը ուր է հիմա։ Ուր կբնակի։ Ինքը որ Քուվեյթի մեջ։ Պարոն գներեք, պարոն Բերբերյանը, դուք որտեղ եք հիմա։ Քուվեյթ կբնակի։ Քուվեյթ։ Է, Քուվեյթից պիտի խոսինք, ինչ կա հիմա Սիրիայի հայության վիճակի մասին։ Դա էլ մի բան չի, ճիշտ ասում հրաճ։ Մենոր մենք լսում ենք եւ հետեւում ենք Սուրյո վիճակի մեջ։ Սիգուրո մեջ Սուրյո մեջ ինչ է դեռ ունենում։ Մինակ չենք։ Լավ, մի րոպե Արմենակ դու թող միտքս վերջացնեմ եւ դրանից մի տագնապիր, որ ես խոսակցությունը ուրեմ տանում։ Այս պրոցեսի վրա գերմանացիները Վոլգայից արտաքսվեցին, գաղթեցրին դեպի Միջին Ասիա, որովհետև գերմանացի էին, եկողը գերմանացի էր, Ստալինն էլ վախեցավ այս պրոպագանդայի վրա եւ տեղի ունեցան մեծ տեղաշարժեր ժողովուրդների։ Էսի փաստա։ Հիմա վերադառնանք մեր հարցին։ Հայերը նժդեհը, դրոն, դաշնակցությունը կոչ արեցին, որ հայկական զինվորները չկրվեն գերմանացիների դեմ։ Եվ ստեղծեցին լեգեոներ։ Հիմա տեսեք ինչ դուրս եկավ։ Եվ դա պատճառաբանում էին այսպես. եթե գերմանացին հաղթի, ապա նժդեհը, դրոն դառնում էին հայերին փրկող զորավարներ, որոնք Գերմանիայի հետ դաշին կնքելով եւ նրան զինվորներ մատակարարելով սովետական գերիներից, հայերից, թույլ չտվեցին, որ Թուրքիան, որը Գերմանիայի դաշնակիցն էր, մտնելով Կովկաս կոտորի հայ ժողովրդին, սա հայրենասիրական քայլ էր իհարկե, որ նրանք մոտեցան Գերմանիային եւ իրենց ծառայությունը առաջարկեցին Գերմանիային։ Բայց հետագայում պատմությունը ցույց տվեց, որ Գերմանիան պարտվեց եւ դրոյի առած գործը մոռացան եւ նժդեհի առած գործը մոռացան։ Նրան պատմության մեջ չմեղադրեցինք մենք։ Այսօր նժդեհի անունով կա առաջի կուսակցությունը եւ նախագահն էլ Սերժ Սարգսյանը նժդեհական կուսակցության անդամ է, որովհետեւ նժդեհի գործնեությունը, երբ որ գերմանացին տապալվեց, մենք մտածեցինք, որ ինքը շատ ուժեղ ազգային տեսաբան է, գաղափարախոս է։ Նրա սխալները մի կողմ դրեցին, որտեղ Գերմանիան պարտվեց, ձախողվեց։ Հիմա դրությունը այսպես է, եթե Գերմանիան հաղթեր, հիմա ինչ-որ ձեր վեճն է, խոսակցությունն է գնում, ապա նժդեհն ու դրոն, պատկերացրեք, այսքան գործեր անելուց հետո ընդդեմ հայրենիքի, նրանք նորից մնացին ազգային պատմության մեջ որպես ազգային հերոսներ։ Դուք պատկերացնում եք, թե ինչ է կատարվել։ Այսինքն, այս մասը պատմությունից հանվեց, չնայած ձախողում էր, որովհետև մեզ պետք էին այդ երկու մարդկանց հեղինակությունները անցյալում, իսկ իրենց ձախողումը պետք չէ։ Ասելիքս էնա, որ մենք ապագայում ձեր ասացները կգնահատվի տարբեր ձևերով, նայած պատմությունը որ առույով կխոսի։ Այսօրվա խոսակցությունը երկուսը էլ ճիշտ եք, երկուսը էլ սխալ եք, երկու էլեմենտից 4 տարբերակ է ստացվում։ Եվ ինչ կստացվի հետագայում, ժամանակը ցույց կտա։ Եթե Սիրիան պարտվի, ինչպես Գերմանիան, եթե Ամերիկան մտնի Սիրիա,
Թուրքիան մտնի Եվրոպա, Արևմտյան Հայաստանը առաջանա, Արմենակ Աբրահամյանը կդառնա հայ ժողովրդի մարգարեն։ Հրաչ Բերբերյանը կդառնա մարգարե, եթե հանկարծ Թուրքիան մինչև վերջ տանի փոքրամասնությունների նկատմամբ ցեղասպանությունը։ Հիմա այս երկու ճշմարտություններին ոչ ոք չի կարող գրավ դնել իր քաղաքական գիտակցությունը, թե որնա ճիշտ։ Այ հենց այդտեղ, որ դուք ասում եք, նուրբ են հարցերը, պետք է շատ խորը մտածել, պիտի տեսնել ժայռերի, քարերի մեջով տեսնել։ Հիմա այսպես ապրոց, պարոն Կերիմիջյան, ափսոս է, որ դուք կշնորհքով չի կարդացիք Աշուշ, որովհետև ֆրանսերեն լեզվով է եւ մեղք չունի, համիցած այդ դիմումը, որ խրգեցի Թուրքիայի նախագահը, աստեղ ես ուղագի պատասխանատվություն եմ փոխանցում Թուրքիայի նախագահի վրա, որովհետև ինքը կամ չպատասխանեմ մեզի, կամ չի պատասխանե, եւ եթե նորեմ դեսեմ, եթե չի պատասխանեմ, մեզի համար այդ պատասխան մնե, եւ այդ ոչ պատասխաների իմ վրա կամ պատասխաների վրա մենք արդեն տարբեր աշխատանքներ ունենք դանելու, այդ պատմությունը չի պիտի սկսի եւ չի պիտի վերջանա մեկ այդ թիմումի վրա կամ թիմումի հետ, սա մեկ։ Եկու նորեն գսեմ ցեզի, մեր խնդիրը, եւ գարձեմ, որ կկիսեք ինձ ի՞նչ է այդ խնդիրը, եւ եթե ովևէ լուծումներ ունիք ներդասնելու գխնդրեմ, մեր խնդիրը մեր ժողովուրդը ֆերգելն է, եւ ովևէ ցեղով ինձ գուզեք կամ չեք ուզեք, սա ձեր խնդիրն է, իմ պատասխանատվությունն է մի ճանապարհ մտնելն է, որովհետեւ այդ ժողովուրդը եւ ոչ մինակ Սիրիայի, որովհետեւ Սիրիայով գտնած կսիր բادرազմը եւ շառնագեր Աշուշ ուրիշ պետությունների վրա գտնել ովևէ ճանապարհը, որովհետեւ արդեն մենք ապավ ենք մի խոսքով մեր երեխաները։ Հիմա եթե մեր երեխաներն են լավ, է եթե չեք ընդունել, որ սա մեր երեխաներ են, ձեր խնդիրն է։ Գուզեմ ասեմ ձեզի, որ դուք կամ Քովեդ կամ Լոս Անջելեսում իրավունքներ ունիք ձեր ցարտիկները ներգրավել, բայց աստեղ գա լուրջ խնդիրներ, գա պատերազմի խնդիր, եւ եթե այդ պատերազմի վաղ միշտ կարող է լինի խնդիրներին այդ կրնակը, ովևէ ցեւով լուսապանել մեզի եւ առաջարկություններ ներգրավել, մենք կպատրաստ ենք ձեզի լսելու, եթե մինա քննարկելու համար քննարկմանի համար արդեն ուրիշ խնդիր մնի, աստեղ սա ուրիշ բիզնես է, եւ այդ բիզնեսին մեջ մտնելը ես չեմ պատկերացնում վիճակս, որովհետեւ ուրիշ լուրջ խնդիրներ ունեմ իմ դիմացս, հասկանալ։ Հիմա կամ գկիսես խնդիրները, կամ գկիսես, կամ չեք գկիսել, ձեր իրավունքն է, ես պամաչունի լսելու, բայց գոնե խնդիրը հետեւյալն է, եկեք մենք պատկերացնենք, շատ չխոսենք Արմենակ, պատկերացրեք մեջլիսը դրեց եւ քննեց։ Ինձ մի ավելի շատ խոսեց այդ մասին, ճիշտ ասած։ Ինձ մի ավելի շատ խոսեց այդ մասին։ Մենք ժամը մեր ձեռքի մտածի։ Կխոսենք, բայց երբ որ խոսում եմ, մի ընդհատի, որովհետեւ ես ասում եմ տարբերակ։ Մեջլիսը դրեց ձեր դիմումը քննարկել, դե գիտես ոնց կքննարկեն։ Որտեղ քննարկվում է, որ փոքր ժողովուրդները Թուրքիայի նախկին բնակիչները ոտնատակ կգնան այս պատերազմին, որը Սիրիան սանձազերծումը ոչ դեմոկրատական իր պետական կազմ կառուցվածքով, դրա վերաբերյալ կա արդեն սենատի որոշում Միացյալ Նահանգներում, Եվրոպան է դրա դեմ, մնացած Արաբական Լիգիան է դրա դեմ, Թուրքիայի Մեջլիսը որոշեց, որ Սիրիայի դեմ պատժական գործողությունների ժամանակ փոքրամասնություններին փրկելու համար Թուրքիայի սահմանները բացել եւ նրանց կանչել դեպի Արևմտյան Հայաստան ձեր հիմնի վրա, եւ հանկարծ Սիրիան սահմանները փակում է, չի թողում, պատանդա պահում, ասում է Թուրքիան փոքր ժողովուրդներին, որ պատերազմի ժամանակ իրան չխփենք։ Ախ, դու պատանդ ես պահում հալածյալ ժողովուրդներին, թուրքական զորքը մտնում է Սիրիա։
ու սկսվում է փոքրամասնություններ կազմող ժողովուրդների ազատագրական արշավը։ Ինչով է վերջանում դա։ Բիդի աշվի արնես, որ արդեն գախտը սկսավ շուտվանից։ Բիդի աշվի արնես, որ արդեն ժողովուրդները սկսան դուրս գալ Սիրիայից եւ հիմա բավական փախիստականներ կան Թուրքիայի սահմանների վրա։ Հիմա նորություն չէ սա։ Եվ մենք գրնանք փաստեր, ինչ որ դեսենք։ Որքան բարոյական է հրաչ, բռնապետ, Բաշար Ասադի գոյությունը Սիրիայի կառավարության գլուխ։ Արդյոք ճիշտ չի, որ նրան պետք է քցել եւ նրա տեղը դնել մի հատ ժողովրդավարական արաբական կառավարություն։ Արդյոք այս պատերազմը, որը հրահրված է Սիրիայի դեմ, բարոյական է կամ անբարոյական, որն է ճիշտը։ Այս ժամանակին ասում էին, ինչ կանով արդարացի եւ ոչ արդարացի պատերազմներ։ Ներողություն, ներողություն։ Բայց Բաշար Ասադը սպառվեց։